ՀՐԱՏԱՊ Քոչարայանն արդեն ինքնաթիռի տոմսերը բաժանում Շուշան Ղազարյան Օտոկ Նյուզ Մայիսի 30, 2021 թվական Քոչարյանն արդեն ինքնաթիռի տոմսերը բաժանում արտասահմանից իրեն ընտրել ցանկացողների համար արդեն Եվրոպայից հստակ եկողներ կան այդ գործին լծվել են Արա Աբրահամյանն ու Տիգրան Արզականյանցը սրանց ունեցած փողը մի քանի անգամ գերազանցում է Հայաստանի պետական բյուջեն ինքնաթիռներով կբերեն սրանց բանկային կեղտոտ փողերը Հայաստանն էլ կառնի կծախի դրա համար էլ ալբանացին հայտարարում է դեռ կփոշմանեն որ ինձ հետ գործ են ունեցել ես հավատում եմ այդ սպառնալիքներին տեսեր եմ թե ինչպես փոշիացրեց Արցախի քաղաքական եւ ռազմական դաշտը ամեն ինչ անելու է առանց միջոցների խտրականության փողով առնելու է ծախելու է սպանելու է նվաստացնելու է գողանալու է Հայաստանը հանձնելու է ռսին երկարատև ստրկության ինչը որ կիսատ է թողել լրացնելու է ու Հայաստանը նորից կհայաթափվի ես խնդրում եմ ընտրության գնացող առողջ կուսակցություններից համախմբվեք Վերջնականապես կկորցնենք երկիրը։ Պատմության մեջ շատ է պատահել 100 տարի առաջ էլ այս նույն վիճակներ ու էլի գտնվեցին ալբանացի դավաճաններ Ալեքսանդրապոլի դաշնագիր ստորագրելու։ Մի արեք այդ քայլը, ցած դրեք ձեր ամբիցիաները իրար նկատմամբ ունեցած վիրավորանքն ու ոխը, իրարից մուր հանելու մեր ավանդական պատմական ձախողումների պատճառ սովորույթը, այնքան դել է մեր տունը 100-ամյակներով խլել մեզնից երկիր և պետականություն դարձրել վասալ ռուսի, թուրքի, պարսիկի և արաբի բյուզանդացու առաջ, մի կրկնեք նույն սխալները, որ մեր երկիրը ծովից մի բուրդ թողեց, դեն նետեք կամակոր մտքի ձեր հանդուգն մտադրությունները, մի փակեք ձեր աչքերը իրական վտանգի առաջ, մի տրվեք բախտի, մանրախող քմահաճույքին, մի արհամարեք ժողովրդի սպասումներն ու լավատեսությունը, անելամուտ փակուղու առաջ մի դրեք մեզ, միավորվեք, հետո կբաժանվեք, մեր իրական սարդարապատը այս ընտրություններն են մնացած բոլորը պարտվել ենք, մնաց վերջինը, հունիսի 20-ը, ալբանացի բոսյակը միավորել է իր հայրենակ հանդուժերը, մնացած սարքովի կուսակցություններն էլ իր համար են աշխատելու, իսկ Նիկոլը միայնակ չի կարողանում գլուխանել, արդեն պարզ է, կողնորոշվեք, Քաղաքացիական պայմանագիր, Հակ, Նորիկյան, Շիրինյան, Բաբաջանյան, Արամ Սարգսյան, Տիգրան Խզմալյան, Դավիթ Սանասարյան, Վարուժան Ավետիսյան, կռիվ չունեք իրար մեջ, վստահ եմ, բոլորդ հայրենասեր, հայի ու Հայաստանի համար ցավող, հավաքվեք, քննարկեք, մի բան արեք, միավորվեք, այս սելավի դեմ ամեն մեկը առանձին չեք կարող պայքարել, մի դաշինքով գնացեք ընտրության, հետո ԱԺ-ում կբաժանվեք, որ ժողովուրդը 10 ճակատով կռիվ չտա, Չփոշիանան նրանց ձայները, գոնե մեկ անգամ լսեք ընտրողի անկեղծ կոչը, այն էլ այս օրհասական ժամին։ Երկրի էներգետիկ ռեսուրսների 80%-ը գույք պարտքի դիմաց ծրագրով նվիրում ես Ռուսաստանի Դաշնությանը, 12 տարի անց վերադառնում ես քաղաքականություն ու հայտարարում, որ Ստյոպա Սաֆարյանի կոշտ պատասխանը Քոչարյանին։ Ստյոպա Սաֆարյանն իր էջում գրել է. Երկրի էներգետիկ ռեսուրսների 80%-ը հանձնում ես Ռուսաստանի Դաշնությանը, ռազմավարական ոլորտները, կապը, բաշխիչ ցանցերը, երկաթուղին եւս ռազմաարդյունաբերության հիմքը կազմող ձեռնարկությունները, Մերգելյան, Հրազդան, Մաշ եւ այլն։ Գույք պարտքի դիմաց ծրագրով նվիրում ես Ռուսաստանի Դաշնությանը, իրավահաջորդիդ հետ միասին եւս հայերին ես խոպանով հանձնում Ռուսաստանին, որ 3 միլիոնանոց համայն գոյանա, հետո 12 տարի հետո վերադառնում ես քաղաքականություն։ Ճակատագրի հեգնանքով գնում ես ծաղիկ ես դնում մի քանի 100-ամյա կորսված պետականության, ինքնիշխանությունը վերականգնած ու առաջին հանրապետությունը հիմնադրած Արամ Մանուկյանի հուշարձանին, հետո խոստանում ուժեղ Հայաստան, նրա ինքնիշխանության կրճատման հաշվին առավել բարձր ինտեգրել Հայաստանը Ռուսաստանի Դաշնության հետ ու այդ տեսլականի անունը դնում ես Հայաստան։ Հայաստանի հանրապետությունը Ռուսաստանի հետ ավելի բարձր ինտեգրող մեկ այլ ուժ էլ լրացնում է քեզ, թե այդ մեր ապրած տուն գուբերնիան կոչվելու է Հայաստանի հանրապետություն, մյուսն էլ պատիվ է տալիս այդպիսի ինտեգրված Հայաստանի հանրապետությանը, իսկ թե ինչ թանկ գին ենք վճարում այդ ամենի համար, տես Արցախյան պատերազմը, մենք այլևս իրավունք չունենք ընտրությանը վերաբերվենք այնպես, ինչպես վերաբերվել ենք։ Ընդ որում խոսքը վերաբերում է ոչ միայն ընտրակեղծիքով և ընտրակաշարքով ընտրություններին, այլև 2018 թվականի ընտրությանը առանց էյֆորիայի, սթափ և գիտակցված ոչ միայն սրտով, այլև հանուն պրոֆեսիոնալիզմի, ազնվության, մարդասիրության, դասեր քաղաց և հիշողությամբ, իմացությամբ և մտքով, իրատեսական և հայաստանակենտրոն ծրագրերով։ Հայեր, դիմում եմ ձեզ, Թուրքիան պետք է վերադարձնի հայկական հողերը, քանի որ Վլադիմիր Ժիրինովսկու ջախջախիչ հայտարարությունը։ Ռուսաստանի Դաշնության լիբերալ դեմոկրատական կուսակցության նախագահ Վլադիմիր Ժիրինովսկին խոսել է հայոց ցեղասպանության մասին, ասելով. Հնարավոր կլինի պատրաստել եւ ապահովել փոխհատուցման որոշ իրավական փաստաթղթերի ընդունում։ Մարդիկ չեն կարող վերադարձվել, բայց տարածքներ կամ գումարներ եւ որոշակի փոխհատուցում կարող է վերցվել Թուրքիայից։ Ամբողջ աշխարհը գիտի, թե ինչ է եղել, կան ամբողջ վկաները նույնպես։ Դա այնպիսի քայլ էր, որ ամբողջ Եվրոպան հիշում է 100 տարի արդեն։ Թուրքիան պիտի վերադարձնի հայկական տարածքները, պետք է ազատի օկուպացված հայկական հողերը, հայտարարել է Ռուսաստանի Դաշնության դումայի փոխոսնակ Վլադիմիր Ժիրինովսկին։ Ինչպես փոխանցում է ռուսական Էխո Մոսկվի մամուլը,
ՌԴ-ի լիբերալ դեմոկրատական կուսակցության ղեկավարը հանդես է եկել համապատասխան հայտարարությամբ, ելույթ ունենալով Մոսկվայում հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին նվիրված միջոցառման ժամանակ. «Հայեր, ես դիմում եմ ձեզ, արևմտյան Հայաստանը ազատվելու է և հետ վերադարձվելու»։ Թուրքիան պետք է դուրս գա օկուպացված տարածքներից, մենք պարտավոր ենք ստիպել նրանց դա անել։ Թուրքիայի հյուսիսարևելքը պատկանում է Հայաստանին, իսկ հարավարևելքը Քրդստանին։ Ես բացեի բաց հայտարարում եմ, որ Թուրքիան պիտի ազատի հողերը և վերադարձնի Հայաստանին, և դուք էլ պետք է աջակցեք Ղրիմի վերադարձը Ռուսաստանի Դաշնությանը», հայտարարել է Ժիրինովսկին։ 1999 թվականի նոյեմբերի 30-ի ԵԱԿ Ստամբուլյան գագաթաժողովը, որտեղ Հայաստանը կողմ քվեարկեց մի բանաձևի, որտեղ ասվում է, ես այդ իմ մոտ պահել եմ, որովհետև կարևոր է։ Տեսեք ինչ է ասում։ Կոչվում է փաստաթուղթը Եվրոպայի անվտանգության խարտը Ստամբուլյան գագաթաժողովում ընդունվել։ Մարդու իրավունքների ներառյալ ուշադրություն դարձրեք, խնդրում եմ։ Որտեւ գիտեք ինչի համար եմ ես ամեն ինչ ասում։ Որտեւ այսօր Հայաստանում կան բաներ, քաղաքական գործիչներ, նախկին իշխանավորներ, բան, որոնց այս դեմքով խոսում են և ուզում են ցույց տալ, որ այս բաները, այս միտքը, բովանդակությունը հասարակ մահկանացուների բանին, մտքին հասու չի, և այդ մենակ իրանք են, որ կարան հասկանան, թե ինչ ա գրած և մանիպուլացնեն։ Հիմա պարզ բան ա գրած։ Խնդրում եմ իմ մեկնաբանության ընդհանրապես ուշադրություն մի դարձրեք։ Դուք ունեցեք ձեր մեկնաբանությունը։ Ես այս ինչ որ ասում եմ փաստեր։ Դուք մեկնաբան եք, իմ մեկնաբանության ուշադրություն մի դարձրեք։ Մեջբերում Խարտիայի մարդու իրավունքների ոլորտ բաժնի հոդված 19-ից։ Մարդու իրավունքների ներառյալ ազգային փոքրամասնություններին պատկանող անձանց իրավունքների նկատմամբ լիարժեք հարգանքը, բացի այն բանից, որ դա ինքնին նպատակ է, չպետք է խաթարի, այլ պիտի հակառակը ամրապնդի տարածքային ամբողջականությունը և ինքնիշխանությունը։ Ինքնավարության տարբեր հայացակարգերը, ինչպես նաև վերոհիշյալ փաստաթղթերում նշված այլ մոտեցումներ, որոնք համապատասխանում են ԵԱԿ սկզբունքներին, ազգային փոքրամասնությունների էթնիկ, լեզվական և կրոնական ինքնության պաշտպանության և խթանման միջոցներ են, գոյություն ունեցող պետության ներսում։ Մեկնաբանեմ, թե չմեկնաբանեմ։ Այսինքն իրենք ասում են, որ ազգային փոքրամասնության իրավունքների պաշտպանությունը կապ չունի այդ փոքրամասնության, այդ երկրից պոկվելու հետ, պետք է մնա այդ երկրի կազմում և պետք է իր ինքնությունը պաշտպանելու համար միջոցներ ձեռնարկվեն։ Այս հանգրվանը սա պատահական հանգրվան չի, որովհետև սրանից առաջ եղել է մեղրի հարցը։